Ողջույն։ Ողջույն։ Առևտուրը ցավոք սրտի ավարտեցինք։ Ամսի 26-ն է, չէ՞, մարտի, Անահիտ։ Այո։ Լավ արևոտ օր էր, բայց գնաց կորավ արևը։ Տաք, լավ օր էր։ Ինչ ասեմ։ Առանց քամու, առանց ոչինչի, բայց էլ 5-20 է պակաս։ 14 աստիճան է հασիվում։ Կենտրոնում ինձ թվում է 16 կլինի։ Շատ շնորհակալ ենք կոմենտների համար, մեկնաբանությունների։ Ահագին բան իմացանք։ Կարծիքներ։ Կարծիքներ եւ ինֆորմացիա իմիջիայլոց, ահագին կարևոր։ Ինֆորմացիան։ Ես օրինակ մի հատ հավելված քաշեցի, որ կարելի է ինչ-որ ծառին նկարել, ինքը ասում է առողջ, առողջ չի, չգիտեմ ինչ է, ինչքանով է լուրջ չեմ անում, կփորձեմ հələ։ Համենայն դեպս ի շնորհիվ ձեզ միտքը սկսում է աշխատել։ Ի դեպ ասեմ, այդ բազմակարծիքությունը շատ նորմալ երևույթ է, առողջ երևույթ է։ Ինչի, որտեղ գիտենք քվեարկություններից մեր կյանքի ընթացքում որ եղել են, երբ որ 80%-ի կողմերն է ժողովուրդը քվեարկում մեկի համար, այդ երկու բան է նշանակում, կամ նախկիններից սոսկալի զզվել են ու քվեարկում են ոչ թե կոնկրետ այդ մարդու համար, այլ որ պրծնեն դրանցից։ Նախկիններին դեմ։ Դե հիշեք, մենք ունեցել ենք տենց երկու հատ քվեարկություն։ Երկրորդը, եթե 80%-ի կողմերն է, կամ այդ ժողովուրդը ուժեղ պրեսի տակ է, այսինքն երկրորդը չկա, պարզ է, պրեսի տակ է ուղղակի, չեն թողում շնչի, վախենում են եւ այլն։ Մի խոսքով տենց։ Իսկ կոմենտները հեչ այդ ձևի չէ։ 80% չկար, այդ լավ է։ Մենք հələ որ չենք պատասխանի, որտեվ մենք չենք նշի սեփական ստույգ կարծիք դեռ չենք կազմել։ Ընթացքում էլի կերևա։ Մի խոսքով տենց, ամեն դեպս շատ շնորհակալ ենք։ Եմ արդեն վաղուց։ Ուղղակի տարբեր կարծիքներ ա, դրա համար չենք բանանում նշի։ Չէ, ես չունեմ հիմա հələ որ։ Այո։ Բայց դե բնական է, որ ծառերի հարցը պետք է շատ մարդկանց անհանգստացնի, դե։ Շատ բնական է։ Եթե հիշում եք, նույնիսկ խոսք կար, որ Երևանը յուրահատուկ հոտ ունի։ Իսկ հիմա այդ հոտը արդեն այն չի լինի իհարկե։ Հոտը լավ, ոչինչ, ստվերը։ Աբովյանից թեքվենք Կորյուն։ Նայ, օրինակ, այն ծառը ինչ գեղեցիկ է, չէ՞, սպիտակը։ Բայց ամբողջ Կորյուն փողոցը տենց սպիտակը լինի, ինչ որ կասկածելի է տեսակ, էլի, չէ՞։ Տերյան թեքվեցինք։ Նույնն էլ կարծում եմ Հուդայի ծառը, էլի, ամբողջ փողոցը։ Օրինակ, այն խաչմերուկին ինձ շատ է դուր գալի, քեզ էլ է դուր գալի, չէ՞։ Ինձ էլ է դուր գալիս։ Այսինքն առանձին ինքը նայվում է, էլի, տենց աչքի է գցում, բայց եթե ամբողջը միապաղաղ է նույն գույնի, չեմ պատկերացնում։ Մենք Իսահակյան։ Ի դեպ, հեսա Մաշտոցով անցնում ենք, մի հատ գնանք, ծաղկել է։ Դու ասում ես, ես ծաղկում եմ, Facebook-ից երևում է, հա։ Facebook-ը մի անգամ ուղարկում է ինձ ֆոտոները էլ մեր արած։ Ախ, մեր արածը։ Այո։ Բայց Facebook-ը ինչ է իմանում, որ ծաղկեց։ Մենք ենք իմանում, որ ծաղկեց։ Մենք էլ չգիտենք։ Մոտեցանք Մաշտոցին։ Հա, հասկացա ինչ ես ասում։ Facebook-ը ցույց է տալի անցյալ տարիները, հա, երբ է ծաղկել։ Այո։ Հա, հասկացա հիմա։ Մաշտոց պողոտան, հա, խաչմերուկին ենք։ Տեսնենք Մաշտոց։ Հա, չէ։ Իրոք չկա։ Դե կարող է այս տարի հանկարծ բացառություն ելներ։ Արի բոլոր դեպքերում մի հատ թեքվենք Մոսկովյանի վրա, տնենք որ դեռ կարելի է կանգնել։ Չորացած չլինի ինչ-որ։ Բայց ինչ-որ մի թեթև այստեղ Օրինակ էս անցումը ու վերևի, այն մի խաչմերուկը որ անցան։ Ցույց է տալի, որ քաղաքապետարանին տենց ամեն իրա որոշումը հալած յուղի տեղ պետք չի ընդունել։ Փակեցին, չէ՞, համարյա մի ամիս էս անցումը ու վերևին։ Հետո տեսան անիմաստ բան է, բացեցին նորից։ Էդ էլ ձեզ օրինակ, էլ չասած լավ տեքստ։ Աշտուշ կանաչել է։ Հա։ Լավ կանաչել է։ Այո։ Լավ է, էլի, որ բնությունը իրա գործը սուս-փուս գիտի։ Բայց էլ ոչ մի ծառ չի կանաչ էստեղ, Անահիտ։ Հա։ Տխուր է Հին ինչ որ։ ծառն ա բացվել, Այո։ ծաղկել։ Դեմս մի հատ ծառը ոնց է ուրախացնում։ Ինձ թվում է, գիտես, ծառեր կան, աշխատող ծառեր, էլի, ամեն օր իրանք աշխատում են, օգուտ են բերում մի քիչ, մի քիչ։ Ու տարիներ, 30 տարի, 40 տարի, 50 տարի։ Ու կան տենց ուժեղ գեղեցկություն են մի հատ տալի, տարվա ինչ-որ մի ժամանակին։ Բայց իրանք տենց աշխատացնել իրանց չի լինի, էլի, քաղաքի վրա։ Իննան, օրինակ, ահագին լավ բան էր գրել, չէ՞։ Հա, Իննան ամենա ինձ բոլորից շատ իրա կոմենտները դուր եկան։ Դու վերջինը չկարդացիր, չէ՞։ Չեմ անում, երկու հատ կարդացել եմ, էլի Չէ, կար։ երրորդն էլ ինքը գրեց։ Օրինակ, որ ծաղիկների թերթիկները տենց ճանապարհին թափվեն, Ու կարող է և սոտ տան։ Սոտ տան բան էլ, մի խոսքով հասկանում ես, որ իրոք էդ էն չի։ Սա կարա առանձին, ասենք, խնձորի այգի լինի, բայց ոչ։ Էս ինչ որ Խնձորի։ Էս խնձոր էր ոնց որ։ Հա, ինձ թվում է խնձոր էր։ Հա ջան։ Ինչ է։ Նստեք ուզում եք։ Չէ, չէ, շնորհակալություն։ Մենք հատուկ կարող է գիտեք ինչ ծառ է։ Չէ։ Նստեք, տղեկ ջան։ Ինձ թվում է շլոր է։ Ինչ որ այստեղ էլ է, տես կանաչի։ Ինչ-որ մի բան ցանել են, Արմեն։ Որտեւ այն տարիները ես վերջի, այստեղ լրիվ չոր էր, հա։ Չոր էր, այո։ Հող էր միայն։ Գոնե այդ կանաչը փակում է, էլի այդ։ Բայց մենք այն կողմ էինք ուզում գնայինք։ Հա։ Դե լավ, եկանք, եկանք, այն խաչմերուկից կբարձրանանք։ Բարձրանանք վերև։ Ստեղ էլ են իմիջիայլոց էս բաները ահագին կտրել։ Էս ծառը ոնց էր, չինար, սոսի, սոսի են ասում։ Այդտեղը էն նրանք են դրեն, այ, Անահիտ։ Ուզում են ինչ-որ դանդաղ փոխեն, երևի թե ինչ, չգիտեմ։ Չէ, սա այդ նվայ վրա ահագին է։ Բայց նայ, հենա, նայ, ինչ մեծ ծառեր են կտրած։ Որը։ Հենա, երկու հատ բները մնացել է։ Լոգիկա ուզում ես, ասի։ Կարաս հիմա ստուգես։ Չէ, սրա վրա ոնց ստուգեմ։ Բնի վրա կարամ նայեմ։ Բայց այս ծառերի վերաբերյալ կոնկրետ այս սա ու սա իմ ծանոթը շատ նենց ջղային մատնացույց արեց, որ ասում է նայ էս ինչ են անում։ Բայց ես իրան պատմեցի, որ գիտես, այդ տենց միանշանակ չի, էլի։ Կհիշես, Անահիտ, մի անգամ այդ Նիկոլի հետ էի ես նստած են իր սրճարանում։ Ու հանկարծակի կադրի մեջ ընկավ, այ հենց ստեղ էր։ Մենք միասին էինք։ Միասին էինք, որ Բա կադրի մեջ ընկավ։ Ծառը ընկավ Մենք հենց չենք տեսել ընկնելու րոպեին։ Նկարել ենք։ Ես ուղղակի նկարել էի, մերոնցից մեկը գրեց, ասեց, տեսաք, էս ինչ րոպեին ծառ ընկավ։ Այստեղ, ստեղ մի տեղ էր, արդեն տեղն էլ չի երևում։ Դրա համար ով գիտի։ Հələ ինչ մոշնի ծառը։ Չէ, դե սրանք շատ լավն են։ Հզոր։ Էն էլ թեղին։ Էն մնացածները թեղիներ են, նայ, բոլորը։ Այստեղ էր այդ ծառը։ Ստեղ։ Այս կողմը։ Հա, տեղն էլ չի մնացել։ Բայց այս էլ բանն ա, որ Վիկտորը ասում էր, բնաբաժակ ասեց այդ խոսքը։ Օրինակ, ինչի՞ ստեղ ծառեր չեն տնկում, էլի։ Հա։ Չէ՞։ Ինչ են եղածը հանում։ Երեխեն Արմեն գոռաց։ Բարձրանանք վերև, չէ՞։ Հետո վերջապես այ մարդ, հայկական խոսք կա, չէ՞։ Փորձած թանը անփորձ մածունից լավ է։ Տենում ես, վախտին դրել են թեղի, սոսի, թեղիներ, թեղի, սոսի։ Հաճելի է իհարկե խելոք մարդկանց սխալ հանելը, բայց դե արդյունքը ինչ ձևի կլինի, պարզ չի։ Դե արդյունքում մենք ենք տուժելու։ Ամառը գա կերևա, էլի, արդյունքը։ Հա, մեկ էլ մենք մի հատ մի քիչ թող ծաղկի Թումանյանով հլեն Բրյուսովի կողմերը, որ Թումանյանի թանգարան դեպի, էլի։ Տենանք այնտեղ արդեն մի տարի անցել է։ Ոնց է տեսքը։ Մի խոսքով Թումանյան փողոցը զոհաբերվեց փորձերի համար։ Չէ, Ինայի կոմենտը անպայման կարդացեք, այդ մարդը շատ լուրջ նայել էր ամեն ծառերը, ամեն ծառերը համացանցում։ Ասենք որ փայտը փխրուն է, այդ նոր Քամուն էլ կարող է Քամուց անձրևներին, ուժեղությանը չդիմանա։ Այո, Հուդայի ծառը նկատի ունենք։ Ինչի մեր ծառերը, մեր քաղաքի ծառերը չէին, էլի։ Մեկ էլ շատ հետաքրքրեց, որ կարող է հիշես ով էր գրել, Անահիտ, որ սկաներներ կան։ Կարծում եմ Նարինե Մելքումյան, թե այ խոսքով- անունը լավ չեմ հիշում։ Արտասահմանում կան տենց բաներ ու այդ ինձ թվում է երկար բարակ ինտերվյու տալու տեղը, որը սկսում են բացատրել ինչի է պետք են հանել, սա դնել, էլի։ Այդ սկաներով մի հատ մարդու աչքի դեմը ցույց տան, օպերատորն էլ նկարի, էլի, որ այ իսկապես այս ծառը սենց է, էն էլ նենց է, այս սկաներն էլ, ասենք, 20 տարվա փորձ կա, լրիվ արդարացրել է իրան, չգիտեմ, Նյու Յորքում, Փարիզում, Լոնդոնում։ Մարդիկ հանգիստ վստահ են, էլի, թե չէ, մեկը խոսում, խոսում է, հետո մյուսը կանգնում, ասում է, այդ գող ավազակ էր, մի լսեք դրան։ Դե գնա իմաց։ В общем, ծանր է հայ մտավորականի վիճակը։ Մարսի ասած, հիշում ես, այնպես լավ կատակով ասում էր այդ։ Մի հատ ես ջուր խմեմ։ Ես մի հատ սեքսում կա օրամ, չէ՞։ Մեր ժամանակն է, ոչինչ, կանգնում եմ։ Ջուր հələ չես ուզում, հա։ Ուզենամ էլ չեմ խմում, տեսնում ես, չէ։ Ինչ է։ Այս ինչ ծուխ է, շուտվանից սենց բան չէինք տեսել։ Հələ նայ ոնց մրոտվեց։ Հա։ Անգամ ծուխը։ Այդպես քանի ծառը չի ծաղկե, անկյունում տղաներ են կանգնած։ Հենց ծաղկի աղջիկները։ Դրա համար ծաղիկ են էլի տղաները նվիրում։ Հեսա մի հատ կամերան փոխեմ, լուրջ նայենք։ Այդ գույնը տալիս է ներդից, էլի։ Հա, տես մոտիկից սկսեցին երևալ, որ անգործ չի ծառը, գործով է զբաղված։ Չէ, այնքան չի կարա ցույց տա։ Նայած ջուր, նայիր։ Հա։ Ջուրեր կան, որ ոչ մի բան չկա, արդեն չորացած են։ Կամ ուղղակի մեզանից հեռու են։ Չէ, այ էս ջուղը օրինակ, էս ինչ է, էս մեկը։ Սա, սա։ Հա։ Չորացած ջուղեր են։ Այս սրանք երևի պետք է էտել։ Դժվար մեկը բողոքի դրա դեմ։ Մի խոսքով սենց։ Բայց վերջի տարիները ինքը արդեն տենց շքեղ չէր, էլի։ Ոնց որ սկզբից էր։ Ես Հաստատ։ հիշում եմ, հա։ Յա, Դե այդ բա էս չորացած ճյուղերը լավ բան չասեցիր։ Հետաքրքիր կլիներ ստույգ իմանալ, էս սառը քանի տարի է ստեղ ա։ Մենք մի կարծիքի չեկանք, այսինքն ես вообще չեմ հիշում։ Մի 10 տարի երևի, գիտես, 8-ից Հա։ 10 տարի։ Ես ու տենց եմ Եթե հիշում, 10 տարի հետո սկսում է արդեն ինչ-որ կիքսեր տալ, էդ լավ չի։ Հələ մի հատ ստուգեմ բանը, չնայած նրան տերև բան ա պետք են հավելվածը, որ էս անունն էլ կնայեմ, կասեմ ձեզ, չեմ հիշում անունը։ Այո, նկարեցի, գցեցի, հարցրեց ինչ ծառ ա, պատասխանեցի, գրեց, որ մեծ հավանականությամբ, որ առողջ ա։ Լավ, այ անունը մոռացա հավելվածի, հեսա կասեմ ձեզ։ Ագրիո։ Հեսա տակն էլ կգրեմ, դժվար չի։ Հա, Անահիտը գնաց Ռոքֆոր։ Գնամ են կողմ։ Այ նայեք, սա կարելի է համարել ազատ բնաբաժակ, ասեց, Իգդիրը։ Ստեղ կարար ծառ լիներ։ Այնտեղ ազատ տեղ եղել է, ծառը դրել են։ Միշտ ծառա չեմ կարա ասեմ, հեսա մի հատ մոտենամ։ Հա, հետաքրքիր է ինչ որ։ Պտուղներ են։ Դե։ Երևի էդ էլ կարամ հավելվածով նայեմ, բայց էլ հավեսս կորավ։ Անահիտը չնախատեսված քանակի ապրանքներ առավ, նենց որ ես գնամ դնեմ մեքենան գամ։ Այնտեղ էր, չէ՞, մեքենան։ Մարկ Գրիգորյան փողոցի վրա։ Էս էլ Մոսկովյանն ա, կարծում եմ, գիտեք։ Ու Մաշտոց պողոտան իհարկե։ Այո, մեկ-մեկ պտղատու ծառեր շատ հաճելի է քաղաքում։ Անշուշտ, բայց լրիվ փողոց սկսում եմ գալ այն մտքին, որ ճիշտ չի։ Ոնց որ ասենք կոնֆետ է, էլի, չէ՞։ Մեկ-մեկ կարելի է ուտել, բայց ճաշի տեղը արդեն այն չի, սխալ է։ Կոմիտասի անվան կոնսերվատորիա։ Այս մասը ավարտվեց լրիվ վերանորոգումը, բայց այն մասը չեն սկսել։ Ինձ կներեք, բայց հիմա այս որ տեսա, մտքովս անցավ, որ սա կարող է ինչ-որ հատուկ է արած, որ չորանա ծառը վախտին, որտեղ ծառը իրոք չորացել է։ Դե չոր ծառը կտրելուց պարզ է, ոչ մեկը չի բողոքի։ Էս էլ սենց մնաց ու մնաց, էս հարցը չլուծվեց։ Բեթհովենին ծաղիկներ են դրել։ Ծնունդն է այսքանի վախտը։ Բանը Երևան մոլից վերև է։ Հա, Դուրամ հարասանությունս։ Արդեն տենց եղանակ է, հա, սենց մեքենա քշելու։ Էն թուփը ծաղկել է։ Այստեղ ես անցա նման թուփեր չէր ծաղկում։ Հեսա։ Ոնց են իմանում։ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա։ 75 տարեկան է, հա, մահացել։ Հա, վերանորոգումը ոնց որ ավարտել են, բայց սենց էլ է վիճակը, հա, կահույք, մահույք։ Այս էր այդ չորացած ծառը։ Այս շարքի մեջ կսպասեք, որ այս ծառը կչորանար։ Նենց նայած սիրում շնամ, սա առնեմ։ Ուշացանք Հա։ կանաչին։ Մեծ շուն էր, թե փոքր։ Դե, փոքր։ Սպիտակ էր, прямо սենց коричневый пятники։ Ուչը ոնց որ հովանոց, հա, վեեր, վեեր։ Այ տենց դպրած, սենց ուղիղ։ Լավ է, սիրամարգ էր, Անահիտ։ Ես տենց չէի տեսել ընդհանրապես։ Էս երեխային բացատրում ա ոնց է այդ կատարվում։ Ամեն գալուց Ամեն գալուց կստուգենք, ասում ա ոնց է։ Ինձ էս մեկն է բաց չկա։ Էլի են ընկերոջս Աշոտի թոռան բանը հիշեցի։ Հիշում ես։ Պատմում էր, ասում ա, խնձոր էինք ուտում թոռան հետ։ Այդ կորիզը տեսավ, ասում ա, «Էս ի՞նչ ա»։ Ասաց, «Կորիզն ա»։ Ասաց, «Ինչի՞ համար ա»։ Ասացի, դե սա որ հողի մեջ ա ընկնում, հետո կամաց-կամաց աճում ա, խնձորի ծառ ա դառնում։ Ասում ա, սենց չհավատալով մի տեսակ վրաս նայեց, ասաց, «Ցույց տուր»։ Հոկտեմբերի 16-ից մինչև հունվարի 5-ը, էս ի՞նչ ա, հին բան ա։ Անիրական, իրական։ Հա։ Էս մենք նայել ենք, էն ցուցահանդեսն է։ Էն որ Ազնավուրն էլ կար, բայց Ազնավուր գրած չէր։ Հետո որ վերջապես ազգանունը հիշել եմ, Պերճ Թուրավյանին հանդիպեցինք։ Այո։ Տեսար մերոնցից մեկը որ գրել էր են կոմպոզիտորների Մի դեպիլի տեղ քեզ։ տունը որ նկարում էի, այն շենքի մասին, որ այդտեղ հարևանը Խաչիկ Դաշտենցի աղջիկն էր, հա, ոնց էր։ Դե աղջիկը Պերճի կինն էր, փաստորեն։ Անահիտ անունը։ Էս է այդ։ Մի հատ էլ ստեղ մի փոքր տեղ էքսպերիմենտ արին, չէ՞։ Դե, այստեղի կաֆեները արդեն Այո, կենդանացան։ Հա։ Դե մենք էլ վերջին անգամ դուրսը չէ՞ նստեցինք ստեղ։ Դրանից հետո ճիշտ է, Բայց այստեղ չկար լավ։ սառեց լավ, բայց Այո, ես Մեկ էս բան, добրը սոկը վերցնես։ Տեսար ինչ լավ էր, առանց նվագելու փողը տվեցին։ Կասկադում բարդիներ են, Անահիտ։ Իսկ ինչ ես զարմանում։ Բայց ես ոնց որ Նոր ես հայտնաբերել։ Հա, Որ հանդատ ասում են ինչ բոյով են, շենքից ճիշտ է, անցնում են։ հիշում եմ։ Չէ, բայց ես հիմա հիշեցի, ես ոնց որ թե այն բարդիները չի որ են բանը։ Պուխը ոնց է հայերեն։ Հա։ Նա շատ ուժեղ ալերգեն էր, բայց դե ես Կասկադում չեմ նկատել տենց բան։ Չէ՞։ Գիտես որտեղ էր շատ ուժեղ, Ավանում, այն գեղեցիկ այգին, որ թեքվում էինք։ Այ հենց այդ անկյունում մի բարդի ամբողջ էր սպիտակ բանն էր։ Հիմա չկա, հա։ Պուխը։ Չգիտեմ, դե վաղուց չենք եղել այդ կողմերը։ Չէ, ես հիշում եմ, օրինակ Բաղրամյանը, որ գնում էինք։ Դե ասենք Ցեկայի կողմերը հաստատ։ Սաղ այդ մայթի եզրին այդ բանն էր, այդ սպիտակ։ Հələ մենք էլ ես իմ ով էր սովորացրել։ Լուսկին վառում տալիս էինք, սենց լրիվ երկարությամբ մեկ էլ այրվում էր։ Փողոցներ, կեղտոտում։ Այ մարդ այդ փոքր ժամանակ մարդ ինչ հիմարություն ասես չի փորձում։ This car. Երևի մարդկությունն էլ է տենց էլի զարգացման ընթացքում ինչ հիմարություն ասես չի անում։ Նայ ինչ լավ խնամված է։ Հա, լավ է։ Ծառն էլ մեծ է, էս էլի այն ծառերից է, նոր տնկած։ Երևի էլի։ Տնկած։ Ծառի տերևները ինչ լավրովի լիստի նման է, չէ՞։ Հա, կողքից էլ անընդհատ ջրում է, նայ։ Այո։ Էնդեղ է։ Էն ծառը տես։ Բիֆերթորի։ Ինչ բարդ անուն է, նայ, Բիֆերթորի։ Հա, Beauty Factory։ Այո։ Հա, կրճատել են անունը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս անվանումը փաստորեն նույնն է, կրճատ, հա, գրած։ Ճիշտ եմ հասկացել։ Հա, Beauty Factory։ Հա, այս սաղ աշխարհի բրենդերը ունեք։ Այո։ Որը չունեք։ Հա։ Լավ է։ Ինչքան ժամանակ է որ աշխատում եք բաց այս խանութ։ տարի։ Դե լավ է, այս խանութը 18 տարի կա։ Այս խանութը չէ, այստեղ 6 տարի է այստեղ է։ Հա։ Նրանց առաջ մի քիչ են կողմ են եղել։ Հա։ Բաշ այստեղ սովետի վաղ պադարեչներ էր, կարող է հիշեք։ Հենց որ ճիշտ շարունակվում է։ Անայդ ասեցին, բոլոր բրենդերը ունենք, ասեցի կան հենց որ չունեք, ասեցին չէ։ Բա? Գնա հարցնեմ։ Գնա։ Քեզ ինչ որ բրենդ է պետք։ Տեսա։ Այն օրը որ մտա, հարցրեց ինչ կարի ուզած բրենդը։ Դե դա ես որպես լրտես մտա, դու հիմա որպես մասնագետ գնա։ Հետ գալուց։ Հետ գալուց։ Ստեղ գեղեցիկ է։ Ստեղ գներ չենք նայ, ուղղակի որպես ցուցահանդես։ Բայց ինչ, խնձորը նույն գնի է, ինչ որ Զովկում էր, 850։ Ավակադոն էլ ավելի էժան է, քան թե իմ երեկ Տենում ես։ Ես Այդքան էլ թանկ չէր։ 750-ով առա, իսկ ես Ստեղ 700 է։ Լավն էր։ Օրինակ, այս ավակադոները համարվում են լավը, ես չեմ հավանում։ Այս մեկը 850 է, հա, որպես լավը, հա։ Կլիպը շատ Կեղավ, կեղավ ֆրանսերեն, հա։ Կեղավ։ Իր գինը ոնց է։ Չկա գին գրած։ Ռեհանը ինչ արժի, ներողություն։ 300 դրամ։ Անե ջան, 300 դրամ է ռեհանը։ Ժամկետները երկար են։ Ռեհանը? Մենք հենց Հա, այդ չէ, գնով ուրիշ բան է։ առանք։ Ինչ է։ Այն օրը շուկայից էլի այդ գնով առանք։ Այս Դեմ ես։ սա արդեն Անարդար է ինք այս խանութի վերաբերյալ։ Արամուս է։ Բայց այս վարունգը լավ է, 2000 դրամ է, այսքանը, 1, 2, 3, Սա 4, որտեղի է։ 5, 6։ Տեղական Արամուսի ջերմոցներից է։ Էս իմացել ենք քո Բա ինչի ճաշակը։ սա 2000-ի։ Դա Արամուսի լոլիկն է, դրա համար 2000 է, իսկ սա սովորական ջերմոցների լոլիկ է։ Հա, դրա սոկն ուրիշ է։ Ահա, ջերմոցը։ Ես գնացի։ Ես էլ ուրախացա, որ անջատեցիք։ Մի րոպե անջատեց երաժշտությունը։ Հենց կամերան միացրեցի, ինքն էլ ինձ հետ միացրեց։ Անահիտը էլի բան է առնելու։ Դե արդեն կգնանք տունը։ Էլ մեքենա չեմ տանի ստեղից, բնականաբար։ Սա թեղի է, անդե այն մարդ։ Գյուղինստիտուտում մի հատ թեղի բաժին բացեն, սովորեն այնպես խնամել, որ չփչանան, այդ ավելի լավ կլինի։ Էլի մի բան առար, Անահիտ։ Ես էլ մեքենա չեմ տանի, բնականաբար։ Այս երաժշտությունը ստեղ չեմ կարող նկարեմ։ Այդ միրգ բանջարեղեն խանութի վրա գրած էր մուտքը միայն ժպիտով։ Ա, ժպիտով։ Այո։ Կարելի է հարցնել։ Դե մեկը հարցրա։ Estée Lauder ունեք բրենդ, հա? Ասացին բոլորը ունեն, կանայք։ Այո, ունենք։ Դե մտի, մտի ես։ Հələ Women's Day Sales։ Պես են այդ նոր դրածները։ Օրինակ, ստեղ որ նոր փոխեցին, ընկերս էր շատ դժգոհ։ Ասում էր, ես ամեն օր այս ճանապարհը անցնում եմ։ Այս կինը ահագին ժամանակ չկար։ Երևաց։ Ամեն օր անցնում եմ, ասում է, ամառը էլ այս մայթով չեմ կարող անցնեմ, ուզած-չուզած ճանապարհս փոխում եմ, այն կողմով եմ գնում։ Այն կողմը տենում եք, թեղիները կան, մի հատ չինար կա, այնտեղ էլի չինար, Մի խոսքով անձամբ այդ ընկերոջս վատությունը արեցին։ Հա, ես իմ երբ սա հով կտա այս ծառերը։ Փաստորեն փողոցով ամեն օր օգտվելը մի բան է, իսկ նենց կողքից մեքենայով անցնել ու նայել ծառերին, լրիվ ուրիշ բան է, էլի։ Մեքենայից կարող է սրանք շատ հաճելի լինեն, բայց ամեն օր օգտագործման համար տեսեք, որ մարդ կա դժգոհ է։ Անահիտը ինչ-որ ուշացավ, երևում է մի բան գտել է։ Ես գոնե նստարան մի հատ գտնեմ, նստարան էլ չկա էս։ Ինչքան ժողովուրդ է, մարդ։ Ահա, սաքսոֆոնիստը նվագեց։ Հա, այս կողմը անհույս է, գնամ այն կողմ։ Այս մարդու մոտ նստեմ, այս արձանը, որ զանգ տա, հեշտ կբացատրեմ որտեղ եմ։ Չինացի կամ ճապոնացի է, չէ՞ ոնց որ։ Ցուցանակ չկա, մի վաղ կար։ Ես նստեցին։ Անահիտը եկավ։ Դե էլ մեր ժամանակը սպառվեց, Անահիտ։ Ծանրությունն էլ ձգում է դեպի տուն։ Մինչև կատուն հասնենք ու գնանք կոնսերվատորիայի մոտ։ Էս էլ ով տեղյակ չի, ասեմ, անվադողերից է կտրտած։ Կեղտոտ է արդեն, հելա փոշին ինչ։ Ոչ մաքրում են, ոչ հետևում են, այ մարդ։ Մենակ պարաներն են կապում։ Քո սերվանտը չի, Անահիտ։ Հա, պարանները։ Մեկ էլ այդ բաները նայում են, նայողները։ Հանկարծ չմոտիկանանք, հանկարծ ասենք։ Հանկարծ են կնոջ սիգարետը չվեկալենք, բայց սրանք շատ էին այս բաները, չէ՞։ Երկու հատ է Այսօր ես մնացել։ Вообще չեմ հիշում այս բաները։ Չնայած պատվանդանում փոքր է։ Ստեղ էլ էին, չէ՞, այն բաները, նապաստակները։ Դա ամենտեղ կային նապաստակները։ Իսպառ վերացավ։ Երևում է թանկ էին, նոր տերերը ասեցին, էս շատ կլինի Երևանին։ Ինքը բայց գիջոկի որ վեր Էս, էս։ Իսկ կարող է Տեղերը մնացել են։ Չէ, հա։ Բայց չէ, հա։ Չէ, Անահիտ, մենք մի անգամ տնօրենի հետ խոսացինք, չէ, շատ։ Տնօրենը ի՞նչ։ Տնօրենի հետ Ճիշտը չէր հիշում ես։ պատմելու։ Չէ, շատ հաճելի երիտասարդ էր։ Դե հիշում եմ, բայց ամեն ինչը չի, որ մենք պետք է իմանանք։ Ես հասկացա, մեր քաղաքում հավատն է պակասել միմյանց նկատմամբ։ Այդ ա լուրջ խնդիրը ամենա։ Չենք հավատում իրար։ Արի, արի, շուշուտ։ Քիչ լավ է, գոնե այստեղ հանել են այդ բուժնիկները։ Չէ՞, այս անցումների վրա։ Հա։ Ասում եմ, մինչև կատուն գնանք ու հետ գանք։ Դե վերջն է, էլի, ասում եմ, կատուն։ Չհաշված էս վերևի աստիճաններով տարածքները։ Ստեղ էլ է, էլի, в принципе, ամառը շոգ չէ, Հա։ ցերեկը։ Բայց երեկոյան լավ է։ Բաց տարածք է, քամի է, էլի բան անում, сквозняк է։ Հետո այն շատրվանները, եթե աշխատում են։ Ստեղ մեջտեղն էլ կա, չէ՞, շատրվան։ Հա, էս է։ Հա ջան։ Մեր դուռը տայեցիր։ Հետո սև է գնում։ Չէր ուզում, Հա։ հազիվ է քաշելով տանում է։ Ոտերը լավ սաղում էին։ Անայդ, այս նստարանները խճս ներկել տալի, ես ինչ վիճակ է։ Բայց իրանք ի սկզբանե ներկած չեն եղել երբեք, Արմեն։ Ուղղակի Էլ մի գույնը արդարացի։ փոխել է հայտը, ճաքճքել է, բայց ներկած չեն եղել այս Էս ինչ է նստարանները։ գրած։ Ա, Ֆորդը, Գաֆեշչյան հա։ Center for the Arts։ Ինձ թվում է, սա զբոսաշրջիկների համար շատ զարմանալի ու հետաքրքիր տեղ է։ Հա, դե իհարկե։ Զնակովի տեղերից մեկն է քաղաքի։ Որ գալիս է իրանք առաջի հերթին օպերա ու կասկադ։ Ու այդ սաղ այդ Գաֆեշյանի շնորհքն է։ Հա։ Ես անընդհատ հիշում եմ, որ Համլետը Խաչատրյան պատմում էր, ոնց ինքը այն մարդու ազգանունը ոնց էր Սուրբ Աննան, որ կառուցեց։ Հովնանյան։ Հա, Հովնանյանը։ Հա, ասենք մենակ Սուրբ Աննան չէ, այդ մի եղբայրն էր։ Որ Մյուսը Համլետը, Արմեն, արխիտեկտոր, Խաչատրյան, հա։ հա, այն վաղտ ինքը գլխավոր ճարտարապետն էր Հա։ Տեր-Պետրոսյանի ժամանակ։ Ինքը պատմում էր, որ Հովնանյանը Վահագը մի տարածք էր ուզում, որ այդ իր Վահագն թաղամասը կառուցի էլ, այդ տիպի ինչ-որ մի բան։ Համլետը ասեց, կենտրոնում մոռացի, տարբերակ չկա։ Տենց է ասել եմ։ Եթե ուզում ես փող դնես, ոչ թե անպայման կարաս Կասկադը։ Ասում է, եկանք Կասկադը նայեց, տենց հետո նայեց իմ վրա, ասեց, Համլետ, ես ձեռ ես առնում, սա վերանորոգելու ենթակա բան չի։ Բա։ Իսկ Գաֆեսչյանը, Մեծ գումարներ դրեց Գաֆեսչյանը։ հա, ստեղ շատ բրակեր կային արած, սա ջուր էր թափում, աներ անում։ Դե հետո էլ ահագին ժամանակ տենց անտեր, անտիրական։ Ինչքան շատ է ժողովուրդը վերևը, հələ նայ։ Դե սենց ընդհանուր առանձնապես չեն երևում, բայց Չէ, այն ամենավերևը նայ, ինչ հա, շատ է։ ամենավերևը ինչ որ կուտակում է։ Ափսոս, Արարատը այսօր չի երևում, էլի։ Այդտեղից շատ գեղեցիկ է Արարատը երևում։ Այս կատվին շատ եմ հավանում։ Խորամանկ դեմքով։ Լուկավը։ Բայց մի քիչ գիտես ում ա նման, այն շները կան, է, որ սենց հարձակվող շներ են։ Հա, այն բանը։ Նման ա մռութը։ Դե լավ էլ է, իա։ Հա։ Բուլտերիերի հետ ես։ Հա։ Հիասթափվեցի կատվից։ Ազդեց, հա, քո վրա։ Ախ, էս աստեղ են շատը, ես էլ ասում էի, էս գունավորները շատ էին։ Էստեղ ինչ էր էլի, տես, փաստորեն դատարկ ա մնացել տեղը։ Չգիտեմ, չեմ հիշում։ Մոռացել ենք։ Կամաց-կամաց մոռացվում ա։ Սրանց ուշ բերեցին համեմատաբար, բայց լավն են։ Լավն են շատ։ Հին օրը մի հատ սենց ֆոտո ունի, դու սարքել էի, հիշում ես։ Հա։ Պալյոցի։ Դե ֆոտոյից ա էլ, սա եկել ինձ թվում ա միտքը։ Ֆոտոյից, կինոյից։ 10-րդ դարի քանդակագործ դժվար սենց բան մտքով անցներ, չէ՞։ Կինոյից հետո կարա տենց։ Արի նստենք։ Գովիդի համար։ Այո։ Այդ ավելի լավ։ Հա, այդ Հետաքրքիր է, այդ աղ չափողների մեջ տենց կարող է մասնագիտություն լինի նեղ, կովիդի վախ չափող, հատուկ։ Շատերի մոտ է ուժեղ վախ մնացել։ Այս տարի էլ որ հիվանդացանք, ինչ գիտեինք ինչ է։ Սովորական գրիպի նման չէր։ Ինչքան ձգձգվեցին։ 2-3 ամիս տևեց այդ բոլոր վիճակը։ Այդ ռուսական ասացվածքը իդեալական է։ У страха глаза велики։ Դե թարգմանի։ Վախը շատ մեծ աչքեր ունի։ Վախի աչքերը մեծ են, հա։ Մեծ են։ Վիլիկի, Այո։ Վիլիկան ոնց է, հսկայական։ Հսկայական են վախի աչքերը։ Բայց եղանակը տես ինչ լավն է։ Փափուկ է էլի մի ձև է, չնայած արև չկա, բայց փափկություն կա ու բոլորովին քամի չկա։ Դա է իհարկե նպաստում լավ եղանակի։ Պատվերով է, էլի։ Բա հələ քաղաքապետարանից դժգոհում են, այ որ սենց եղանակ։ Գիտես ինչքան բյուջետից փող են դրել։ Որ սենց լավ եղանակ էլի գնահատող չկա։ Նրանց են ընդունում, ոնց որ սենց էլ պետք է ալներ։ Հենց մի հատ անձրև է սկսում են դժգոհել, բողոքել։ Այս տիկնոջ մոտ հավանում են նկարվել ժողովուրդը։ Դե տպավորիչ է վերջապես։ Մի հատ գոնե դեմը մոխրաման դնեին, այ մարդ, էս որ ծխի պրծնի ուրա գցելու օրինակ, չէ՞։ Դե, պետք է գնալ տանը նորից այդ Բոտերոյի բանը գիրքը նայել։ Շատ լավ նկարիչ էլ էր, բացի Հա, հիշում ես Վատիկանի գալերեայում ինչ լավ նկարներ կային։ Вообще, բա մեր այդ ալբոմում էլ շատ լավն է, մենք Բարսելոնայից բերեցինք։ Մահացել է, չէ՞։ Հա, այս վերջի տարիներին մահացել։ Քանի տարի չեմ հիշում, 4-5 տարի։ Անայդ, իսկ չաղ էր Բոտերոն։ Չէ, բոլորը Հաշտ է։ Շատ մեծ, իմպազանտներ տղամարդ է։ Հա։ Այո։ Ինձ իսպանացի է հիշացնում, չնայած ինքը որտեղից է, Յուժնայամերիկա։ Չէ, հիշում։ Բալիներ, Վենեսուելա։ Ջաֆեշյանը չլներ, մենք ինչ էինք իմանալու։ Ով ով ա։ 6:30 է, Անահիտ ջան։ Ես իմ ռեժիմով պետք է հիմա ուտեմ։ Կես ժամից։ Вообще ես ռեժիմին որ անցնեմ։ Լավ կտուժվենք։ Խոհանոցի պատին կպցրել եմ ռեժիմս, չես տեսել։ 7-ին 15 պակասից մինչև 7-ը ճաշ։ Դա արդեն ընթրիք է կոչվում, ճաշ չի կոչվում։ Հա։ Բան։ Ոչ սա ասում, ոչ էլ այն փիղը ստեղ։ Ինչ փիղ։ Հենց սա վերևից բերեցին, չէ՞։ Հա։ Այնտեղ Լավ է։ լավ ու գալոտ էր մանկական բան։ Իսկ այստեղ հեչ չեն սազում։ Հա, այնտեղից ինչի վերացրեցին։ Ու այդքան գործերը ուր տարան, այնտեղ ահագին բաներ կար, որ ստեղ չիջավ։ Հա։ Այն մանկական տնակը, չէ՞։ Այո։ Այո, անցնենք մեր մա։ Մեզ մոտ փաստորեն մի 3 անգամ բավականին մանրամասն նկարել են տեղը։ Մենք նապաստակներն էլ ենք նկարել, Հա, բա ինչ ենք արել։ Բանը, նայենք էլ պլեյլիստերում, վերհիշենք որտեղ էին։ Ինչ կա նայելու, Կասկад էլի պլեյլիստը։ Հա, ճիշտ է, Կասկադն է։ Այստեղ էս փղերին հանեցին էլի, էս վերջերս արդեն։ Էլ չգիտեն, որ մենք սաղ նկարել ենք։ Չեն կարա ասեն, չի եղել ոչ մի բան։ Հետո ինչքան ունենք նկարած, ոնց են այգին չեն խնամում, փչացնում, փչացնում, փչացնում են, մինչև մի հատ օբյեկտ են սարքում ու լավ խնամում են միանգամից, որ ժողովուրդը ասի, այ մարդ լավ էր էլի։ Տեր եկավ։ Տեր եկավ վերջապես։ Հələ ես ինքս էի մի երկու անգամ խափնվում, մինչև հետո հասկացա, որ դա հատուկ տեխնոլոգիա է։ Ոնց որ հիմա մտքովս անցնում է այդ կոնսերվատորիայի մոտ, որ տեսա մի հատ ծառ, որ ծառերի նկատմամբ էլ են այդ տեխնոլոգիան կիրառում։ Ոնց որ թե դուրս չեն գալի, Արմեն։ Ուժեղ ազդվել եմ շատ, հա, ճիշտ ես։ Ամբողջ օրը ծառերի մասին Այ, զգուշ։ Բա էս ինչ ծառ է։ Հետաքրքիր է, չէ՞։ Էս են հրապարակի ծառերից չի։ Կարող է, գիտես։ Լավ, всё, գնացինք, բոլոր ծառերից խոսենք, բավական։ Բավական է։ I was reading. Արդեն կարմիր է, շուտ ա լսում։ Այստեղ հիմա մերն է, արի անցնի։ Այստեղ կարճ է, արագ գնանք։ Ինչ անում։ Բարեհաջող անցանք մայթը ու հրաժեշտ տանք։ Լավ մնաք, ժողովուրդ ջան։ Շատ լավ մնաք։ Ցտեսություն ձեզ։ Առողջ եղեք։ Այո։ միշտ առողջ։ Եվ երազենք խաղաղության մասին։ Եվ խաղաղ երկինք։